Ուզում եմ, որ 2026 թվականը լինի խաղաղության եւ սիրո տարի։ Խաղաղություն, հաջողություն, այսքանը։ Եվ մնացածը կլինի։ Ցանկանայի բոլորին առողջություն եւ հաջողություն աշխատանքային տարի։ Ամենասիրելի, երեխաների համար ամենասպասված տոնն է։ 2026 թվականին բոլորին մաղթում եմ խաղաղություն, երջանկություն, իրար հանդեպ համբերատարություն։ Ցանկանում եմ բոլորին առողջություն, խաղաղություն, երջանկություն, համերաշխություն, սեր բոլորին։ Նախանձը վերանա մարդկանց միջից։ Անկախ հորոսկոպի նշանից պետք է բոլորին մաղթել խաղաղություն, որովհետև այդ ամենակարևոր նախապայմանն է մնացած ամեն ինչի լավ լինելու համար։ Ու մեկ էլ կուզեմ մաղթեմ բոլորին ստեղծագործ աշխատանք, որ երկրի խաղաղությունը դրանով իսկ ամրապնդվի, էլի։ Մնացածը արդեն ամեն մեկը ըստ իր ցանկությունների, ըստ իր սրտի կամեցածի։ Հայ ազգին նոր տարվա նախօրյակին եւ նոր տարվա համար մաղթում եմ խաղաղություն, ամենակարևորը համերաշխություն եւ մենք հայ ովի, հայ ազգովի իրար հավատարիմ լինենք, իրար թիկունք լինենք։ Ամանորը սիրելի տոներից է, մեծ ուրախությամբ ենք սպասում այդ օրը։ Դե մեր հարազատներով ուրախ, քանի որ մեր ծննդյան օրն էլ է։ Քանի որ ես յուղ մեծած մարդ եմ, ես շատ լավ կենդանի եմ մարդու համար, բոլորիս համար։ Անշառ, այսպես ասեմ, էլի, տենց ամենալավ բանը։ Բնակչությունը առողջ լինի, Հայաստանում համերաշխություն լինի, իրար հարգեն, իրար սիրեն, իրար ներեն։ Ընտանիքները նույնը, ապրենք, անցնի գնա։